Բա այսօր ինչ խոսում են, ասում են բա Ղարաբաղը, բա Արցախը, բա Ղարաբաղը, բա Արցախը։ Ասում են հող ենք կորցրել։ Այդ հողը ինչով ա մերը եղել։ Ինչով, մի հատ բացատրեք ինչով, այնտեղ դպրոց են կառուցել, մանկապարտեզ են կառուցել, գործարան են կառուցել, ապրել ենք այնտեղ, բնակավայր ինչով ա մերը եղել։ Մերը չի եղել, որ ասում են Ղարաբաղը մերն էր, այլևս մեր չի, սուտ ա դա։ Իրականությունն էն ա, որ Հայաստանը մերը չէր, հիմա մերն ա։ Սուտ ա, պարոն Փաշինյան, կառուցել ենք, գործարան էլ ենք կառուցել, մանկապարտեզ էլ ենք կառուցել, դպրոց էլ ենք կառուցել, համալսարան էլ ա եղել, մարդիկ սովորել են, մշակույթով են զբաղվել, եկեղեցի էլ ենք կառուցել, այս վերջերս ձեր գործընկերը քանդեց։ Ապրել են, հասկանում եք, երեխա են ունեցել։ Բայց 120 հազար հոգին, որ եկան Հայաստան, այդ տուրիստ էին գնացել, հա, այնտեղ չէին ապրում, այդ ֆոտոապարատները ուր են մեծ ակնոցները, որտեւ տեղահանվել են, տուրիստ չեն եղել, այդ մարդիկ այնտեղ ապրել են, իրենց հայրենիքն ա դա, մեր բոլորիս հայրենիքն ա դա, հասկանում եք։ Երկրորդը, այդ որ ասում եք Ղարաբաղը մերը երբեք չի եղել, то Հայաստանն էլ չի եղել, նոր ենք ձեռք բերել Հայաստանը, մեր ազատությունը, մենք ենք մեր գլխի տերը։ Այդ գիտեք ոնց որ ինչ լինի, ոնց որ մի զույգ փոքրիկ երեխա ունենա, դե դժվար է երեխա պահելը, լացում ա գիշերները չքնել, գումար ծախսել, ոչ կարողանում ես հյուր գնալ, ոչ կարողանում ես ինչ-որ քո հաճույքներով զբաղվել, աշխատանքի տեղը պրոբլեմներ, մի խոսքով բարդ ա։ Մեկ էլ մի օր այս երեխային մեկը գողանա։ Մայրը նստած լացում ա, իրան կոտորում ա, մեկ է հայրը ուրախ գա, ասում ա, ինչ ես լացում, ուրախացի, այ ցավը տանեմ։ Էս երեխես կի մերը չի էլ եղել։ Վերջապես, բայց մենք ձեռք բերեցինք մեր ազատությունը, հիմա մենք ենք մեր կյանքի գլխի տերը, ինչ ուզենք կանենք, կուրախանանք, կուտենք, կզվարճանանք։ Էս ա։ Իսկ գիտեք ինչու երեխայի օրինակը բերեցի, որովհետև Արցախի համար երկու պատերազմում մենք հազարավոր երեխաներ ենք կորցրել։ Բա որ այդ մերը չէր։ Ինչ եք այդ երեխեքին ուղարկել պատերազմ։ Դուք եք ուղարկել, դու ձեր հրամանով են գնացել։ Ես չգիտեմ, մեկը ձեզ կողքից լսում ա, դուք ինչ եք խոսում։ Լավ, դուք չեք հասկանում, մեկը կողքից չի ասում, այս մարդը ինչ ա խոսում, այ ընկեր, ինչ ես խոսում։ Հիմա ամենավատը գիտեք ինչն ա, որ կարող է 5 տարի անցնի, այս մարդը Փաշինյանը դուրս գա, ասի՝ մի րոպե, մի րոպե, այս հայերեն լեզուն էս մեզ պետք չի։ Այդ հայերենը ե՞րբ ա մեր եղել, ոչ գրքեր ենք արտադրել, ոչ թարգմանություններ ենք արել, ինչների՞ս ա պետք։ Հիմա կասեք, Հայկ ջան, էս ինչ աբսուրդ ես խոսում։ Հա, բայց 5 տարի առաջ ես այն ինչ որ մի քիչ առաջ Փաշինյանը ասեց, ես ասեի, մեկդ կհավատայիք, քարերով կլարեիք ինձ, չէ՞, ով էլ ասեր, բայց հիմա արդեն նորմալ ա ընդունվում։ Է 5 տարի հետո եթե այս մարդուն ընտրեք, սենց բաներ ա ասելու, ասելու ա, բայց մենք ոչ թե հայերենը կորցրել ենք, մենք չենք էլ ունեցել այդ հայերենը, բայց մենք անգլերենն ենք ձեռք բերել, ժողովուրդ, հասկանում եք։ Ու վերջ։ Հենց որ see you, goodbye։